If you miss Middle Eastern food while in Armenia, don't worry, Yerevan has what you need. In the capital of the Caucasian country, Lebanese and Syrian restaurants have flourished throughout time. When Armenians from Lebanon and Syria moved to Armenia, they brought in their luggage the flavors of their birthplaces. We met with the owners of three eateries who moved to Yerevan at different periods of time. Khajak is the owner of Tabule, one of the oldest Lebanese restaurants in the city. He opened his establishment 11 years ago. Ունենք հաջախորդություն, աշխատում ենք լավ, պիտի սովորեցնենք մեր ուտելիքները։ Մեր լիբանանյան ճաշատեսակները մտցրինք եւ կարամ ասել, որ մենք միակ ռեստորանն ենք Հայաստանում, որ միակ 100% լիբանանյան ուտելիքներ ենք տալիս։ Դե հիմնականը լիբանանյան ճաշերու մեջ մեր զեյթունի ձետը, սխտորը, հյուբերի մածուկը, սրանք մեր հիմնական ճաշերի մեջ գոյություն ունեն։ Որը ստեղը շատ էլ չեն սիրում, ոչ սխտոր, ոչ լեմոն, ոչ զեյթունի ձետ, բայց արդեն սկսել են սովորել։ Հիմա առաջին, որ գալիս են, մենք իրենց առաջարկում ենք դենց բաներ, որ իրենք պիտի սիրեն։ Սենց ձանր բաներ, օրինակ չի կոֆտա չեն առաջարկում, որտեղ հումլիս չեն սիրում, ստեղ, բայց արդեն կամաց-կամաց սովորեցին։ For a long period of time, Armenia was limited in terms of restaurants offering international cuisines. Grechka, spas, dolma, etc. were almost the only types of food you would find in eateries until the early 2000s. The term fast food was little known. With the arrival of Armenians from Syria after the war that started in 2011, sandwiches, falafel, hummus and garlic sauce appeared on the city's menus. Abu Hakop is a familiar name for many Armenians of the diaspora. It's because the eatery is one of the oldest and most famous spots in Aleppo. Abu Hakop was established in 1957 by Antrane Kilisian. Since then, the family business has passed from his son's hands to his three grandchildren, but this time not in Aleppo, but in Yerevan. 1957-ից է, բայց Երևանում որ բացեցինք, ինձ համար զրոյից սկսել էր, որովհետև սկսում եմ ես մեկ-մեկ հաջախորդներին բացադրել ամեն մեկ սենդվիչի մեջ ինչ ամտնում, համոզել, որ էսի փորձեն։ Հիմա կնալալ իրանց համար մի քիչ օտար մենյու էր, օտար կուխնիա էր, էդի մի քիչ դժվար էր, բայց հաղթահարեցին։ Հիմա Սիրիայում էլի որ ռեստորան ունեինք, ընդհանրապես էլի հալեբի գերագուններ էր, բայց մի քանի ճաշատեսակներ կար, որ հադուկ հայերն էին ընդեղ հրճակավոր, օրինակ սուջուխը, բաստուրման, սևեն սպայս, որ մենք կսենք 7 համեմունք, ասիկա հալեբի հադուկ համեմունք է, որ մեջը կպահկանա 7 տեսակ համեմունքից, դարչին, մեխակ, սև բղբեղ, ջերմակ բղբեղ, հնդկնգու, այդ բաները, որ գա, 7 սպայս է, ադիկա հիմնական մեր սիրիական կուխտյան է։ Հիմա արդեն մենք ստեղ սովորեցինք, ես մեր հայրենիքի մեջ ենք, աղջիկներս դպրոց են գնում և շատ ուրախ են, ստեղ ավելի երեխաների քաղաք է։ Առհասարակ Աբու Հակոբից շատ վաղուց եմ օգտվում, նույնիսկ երբ որ իրանք դեռ Տերյան փողոցի վրա շատ փոքրիկ տեղ տարածքում էին վարձակալում, շատ համեղ է, շատ որակով է, տարբերվում է, ասենք, մնացած ֆաստ ֆուդերից, կարելի ասել շաբաթը մեկ անգամ հաստատ այցելում ենք։ Through time, many Syrian and Lebanese restaurants popped up in the capital. One of the recent ones is Burger Bar, a fast food restaurant managed by Hovsep from Burj Hamut in Lebanon and his wife Marina from Yerevan. Շատեմ սիրում գործը, որով արդեն դիտելա մոտավորապես 20 տարի են ավելի։ Այո, շատ կսիրեմ։ Ունեմ ես ռազեմ իմ հատուկ բաները, որ կան մենյուի մեջ, այսինքն մի 4-5 տեսակ է։ Ունեմ մի հատ բուրգեր, որ նորեն ինքը հիմա կպատրաստեմ, բայց հիմա մենյուի մեջ չեմ իջեցած, ինքը Կալիֆոռնիա բուրգեր է։ Ուրեմն Կալիֆոռնիա բուրգերը կա գոր հացը, մեջը բիֆը կա եւ չեդր չիզ, ավոկատո սոս կա դա, հալապինո եւ նաչոս։ Հիմնականն այդ է, լիբանանում է հաճախորդներ ունենք, որ գալիս են հենց հատուկ Հովսեփի ձեռքից ուտելու, որ հենց պետքա Հովսեփը իրան սանդվիչը սա պատրաստել։ Ու այստեղ եմ ենք հաճախորդներ ունենք, որ հենց գալիս են, որ Հովսեփի ձեռքից ուտելու ուտեն։ Մեր գործընկերների հետ հիմնականում ես եմ խոսում, հա, ես եմ իմ հետ են անմիջապես կապ հաստատում։ Այստեղ տարբերությունը մենտալիտետների տարբերություն կա։ Նայեք, հայաստանցիները իրենց բնույթով, ես էլ հետը,
մենք ավելի շոր ենք, լիբանանցիները, լինի սիրիացիները, ընդհանրապես փյուրքահայերը ավելի փափուկ են, թե իրենց խոսակցականն էլ է փափուկ վերաբերմունքն էլ, իսկ մենք երևի թե լեռնային ժողովուրդ ենք, դրա համար մի քիչ չոր ենք, հա ինքս շատ ու ես գիտեմ, որ շատ լիբանանցիները մեր չորությունից շատ են ներվում, դե հիմա կամաց-կամաց սովորում ենք. We asked the owners of the three eateries what was the biggest challenge they faced or are still facing. According to them, the difference of culture, of mentality, or even competition between restaurants are the least of their issues. The cost of living in Armenia is the thorn in the side. Մի հոգինդը կարող էր ընդանիք բահել, ստեղի նման մի քիչ ցեղ ավելի դժվար էր, եւ այնտեղ սեփական էր, ամենը մերն էր, ռեստորանները, դուները ստեղ մի քիչ ավելի դժվարանում ենք, որով ամեն ինչը վարձով է։ Այդ է դարբերությունը։ Ասեմ, ծախսերը ոստե մի քիչ ավելի են եւ ոստե վարձկերը մի քիչ ավելի են։ Հիմա ես զարմանում եմ, օքե, ես ասխանութը վարձեցի, բայց ես ասխանութին բողը որ դալիս եմ, իմ երկրում ես շատ լավ դեղե խանութ կվարձեմ եւ նույն փողովը։ Բայց ես էստեղ For the Tabule restaurant, which has been thriving, the challenge resides in keeping the same high quality each day. Es restorani business amene va business dere megne vo petke amen or hedeves vor hamere nuyne lini. Chi garer mi or lav lini mi or vat lini. Azin yete esor vor tun tabulen gerat, garas 10 or vechkar nuyn tabulen es udeli. Menk lipanan entharabes arvesten antin, mi at khoska gesenk nefes. Shunch. Այսին ջաշի մեջ պետք է որ քո շունչը տնես, որ կարող է ես սարկեմ շատ անհամ լինի, կարող է մագին սարկես շատ համով լինի, նույն չապերով, նույն դեսակ ջաշը, որտեղ մեկը տնում է իր շունչը մեջը, մեկը պարզապես սարկելու սիրուն սարկում է, ես ադոր հավոտում եմ։